Ջեռուցման ամբողջական խնայող համակարգ, գումարած 100 000 դրամ արժողությամբ սերտիֆիկատ, բաժանած 18 ամիսների, հավասար է 0% տոկոսադրույք։ Մանրամասները՝ idealsystem.am։ Պարոն նախարար, մենք մի կողմից խոսում ենք դիվերսիֆիկացման մասին, հարաբերությունները հավասարակշռելու մասին, մյուս կողմից խոսակցությունները դեպի Եվրամիություն կատարվելիք և կատարվող քայլերի մասին, արդյոք մեկը մյուսին չի հակասում։ Անկեղծ ասած, ոչ միայն չի հակասում, այլ Եվրամիության հետ մեր խորացող հարաբերությունները շատերը կարող են հենց մեկնաբանել երևի դիվերսիֆիկացման կոնտեքստում։ Մենք շատ խորը հարաբերություններ ունենք այլ երկրների հետ, օրինակ, և հիմա Եվրամիության հետ մեր հարաբերությունների խորացումը կարող է միայն, նաև տիկին Գևորգյան նշած, հավասարակշռության կոնտեքստում դիտարկել, անշուշտ, և չեմ ուզում ժխտել, այն պահից, երբ որ խոսքը կգնա կոնկրետ Եվրամիությանը անդամակցելու կամ Հայաստանի հայտի մասին, թերևս իմաստ կունենա նորից անդրադառնալ ձեր հարցին, բայց այդտեղ էլ մեկնաբանությունները շատ միանշանակ նույնիսկ այդ պահին կարծում եմ չեն լինի։ Այս պահին առնվազն մեր հարաբերությունները որևէ երկրի հետ հենց այդ դիվերսիֆիկացիայի համատեքստում կարող են գնահատվել և դիտարկվել։